zati hayren over panel. Inzi mish kuzina hayren er anklere mine. So gpatsadrego vor zomabahochan agot pinenk atkets patsi khal maveli bidet kertan yev phari khorzer petke enenk. Աղկադին պիտի հասնին, անը որ անոթի է անցին ուտելիք պետք է տանք, ան որ հակուս չունի հակուս պետք է տանք, ան որ դուն չունի մեր դուները ընդունինք, եւ գսեգո Աստված մեզի պիտի օրհնե գսեգո, մերին խավարը անգամ գսեգո գեսորվա լույսի պես պիտի ըլլա, կնշանակե որ մերին ինչ որ Atların problems, issues, challenges. Որունինք, ադամպողջի եդև բիդի մնան, եվ բիդի մերին աստուծո լույսը պիտեսնանք եւ ամեն բան մեզի հաջող եւ առողջություն պիտի տա մեզի սա ծեր ոսկորները սա պիտի առողջ լինեն սա աստված մեզի խոստանա գով եթե իրեն ժողովուրդ է մեր եղբայրները ինչպես վրաստատ եղբայրը սա պետք է իրարու սիրեն քույր եղբայրներ են հիսուսը պետք է իրարու հասնին եւ ադոր բադասխանը աստված կխոստանա գով որ մեզի վերին պիտի ավելի հարստացնի առողջությամբ Տրամագան ցեվով ինգերներով ամին հարստությունը միայն Մասսի ամենասուրբ երկուսիարդ բայերը փարգ իշխանություն եւ բարի աշմի միշտի վավիդի ամուսավի դենի Օրնյա ձեր Իսուս Քրիստոս ամեն Օրնյա ձեր Սադոմես ամենեսիա Հասացեք մեղած, սայեց քեզ Գնացինք, Ռամաջան գնացինք, գնացինք.
Chef Jibi? Anki, Ostai. Yeah. Can I take him in the car with Mama? Maybe I'm going to sit here. Together, together. Very good. Good, very good. Everybody here, 1, 2. Maya! Oh, good to see you. Yeah. Գալիս է տիրոջ հանրով, մեծ պահոտ 7-րդ գիրագին կոչվում է ծաղ կազատ։ Հայ ժողովուրդը գեղեցիկ ձևով Հիսուսի հաղթական մուտքը նմանեցնում է գարնան ծաղկման հետ։ Իրապես բնության պոտկումը ծաղիկների երգող երանգներով ու ծառերի փառավորվել է ծաղկյա պայծառ պատմություններով տվել է պատկերը մեր ժողովրդին Հիսուսի մուտքը Երուսաղեմ կոչելու ծաղ կազատ, այսինքն ծաղիկներով զարդարված, պարզապես բառը պատ բարը փոխենք ծաղիկ եւ զարդարվել, որը Հիսուսի մեծության նաեւ ծաղկումն է։ Ավելի քան 21 տարի առաջ Հիսուս որպես փրկիչ ու խաղաղության իշխան հանդիսավոր մուտք գործեց Երուսաղեմ։ Նրան դիմավորելու եկած ժողովրդի սրտից փխած ուրախության ձայների մեջ անընդհատ լսվում էին այս բառերը. «Օֆսաննա, օֆսաննա, օրհնյան եկյալ, անբապտյան»։ Արմավիններից ոսկրով, ձիթենյած անուշաբույր տերևների զարդարված ճյուղերով գորգաբադվել էր Հիսուսի ճանապարհը դեպի Երուսաղեմ։ «Օֆսաննա» նշանակում է «Օրհնեսի» կամ «Օրհնյալ» թող լինի։ Շատերը շփոթված կատարվածից հարցնում էին. «Ո՞վ է սա, որ գալիս է»։ Եվ ստանում պատասխանը, թե «Աստծո որդին է, որ հաղթական մուտք է գործում Երուսաղեմ»։ Մեր դերը մտնում է Երուսաղեմ իբրև հասարակ, պարզ ու աղքատ մարդ, նստած խոնարհագույն ավանակի էշի վրա։ Այստեղ հարց է առաջանում, թե մեր դերը ինչու էշի վրա նստեց, որ այն ժամանակ ամեն անարգված կենթանին էր և չնստեց ձիու, ջորու կամ էլ կարգի մեջ չնստեց։ Հարցը կարող ենք տալ։ Եթե ոմանք ասեն, թե Հիսուս աղքատ էր, կարող ենք պատասխանել, թե եթե աղքատ էր, էշի փող էլ չուներ։ Ինչու համաձայնվեց էշի տիրոջ հետ, նույնը կարող են անել ձիու և ջորու տերերի հետ, եթե էշի տիրոջ հետ կարողացավ համաձայնվել փող ուներ։ Հիսուս ամեն տեղ գնում է ոտքով, լինեն դա քաղաք, թե գյուղ, հետևաբար կարիքից դրդված, այսինքն նախկածությունից դրդված չէ, որ էշի վրա նստեց, այլ ցանկացավ բոլորին սովորեցնել խոնարհության կարևոր առաքինությունը, մանավանդ նրանց, ովքեր հետագայում քահանաներ ու եկեղեցու առաջնորդներն էին դառնալու, որպեսզի նրանք ևս հնարաբար չձգտեին ձիու և ջորու, այլ միայն եթե մարմինը տկար է, այսինքն եթե հիվանդ է, այն ժամանակ փորձեին օգտվել այն ժամանակվա, ինչպես ասում են, միջոցներից, որովհետև երբ որ մարդ Քրիստոս հայրը մեր եկնալով, Ջանքը գադարող հերը թե ուր որ ես կեմ, հոմ գիտի հլլան այս իմ պաշտոնյա։ Oh!
սկսելով ահա պես անգուկա եկեք անոր ընտանաչ հասպան որդույն ահաբական անունեմ կինն ենք ծնդության գործնենք մեր փրկիչը Քրիստոսի միաբերան գսենք փայլ սոսկալի կարսյան կոդեր Yeah, let's have it in here, Tom, man.